Դե գիտեք, ինչքան են սրանք սիրում խոսել այդ 30 տարվա թալանի մասին։ Ինչ ասում ես, օրինակ ասում ես, լավ, Արցախ ինչի տվեցիք Թուրքին, ասում են, դե գիտեք, 30 տարի թալանել էին երկիրը։ Ասում ես, լավ, ինչի եք հիմա հայկական գյուղերը տալիս Թուրքին, ասում են, դե մենք ինչ անենք, 30 տարի թալանել էին այս երկիրը։ Լավ, ասում ես, ինչի ժամանակին չկանգնեցրեցիք պատերազմը, ու ինչի չփրկեցիք հազարավոր մեր տղերքի կյանքերը, ասում են, դե մենք կապ չունենք, էլի Ժորժ ջան, 30 տարի թալանել են այս երկիրը։ Գիտեք, Նիկոլի ամենամեծ ֆոկուսը, ինքը ֆոկուսնիկ է, չէ՞, իրականում։ Ուրեմն իր ամենամեծ ֆոկուսը կայանում է նրանում, որ ընդամենը թրաշ պահելով ինքը համոզեց ժողովրդի մի ստվար զանգվածի, որ ինքը այլևս այն հին Նիկոլը չի։ Նիկոլ Լևոն Տեր-Պետրոսյանի աճեցրած գրզոյի հովանավորյալ Նիկոլը չի, ինքը թազա է, ինքը թրաշով ուրիշ տղա է ինչ-որ ինքը։ Իրականությունը նրանում է, Ժորժ ջան, որ սրանք Հայաստանի նորագույն պատմության ամենահին թալանչիներն են։ Հիմա խոսենք փաստերով, հա՞։ ԿՊ պատգամավոր Նիկոլի մտերիմ, ես կասեի Նիկոլի հովանավոր Խաչատուր Սուքյասյան, նույն ինքը գրզո։ Հա, իդեպ, որևէ կերպ չեմ ուզում վիրավորել պարոն գրզոին, երբ անվանում եմ իրեն գրզո, որովհետև չեք հավատա, բայց իրեն պատկանող ՍՊ-ներից մեկը հենց այսպես էլ կոչվում է գրզո պլազա։ Այնպես որ ամեն ինչ կոռեկտ է։ Ուրեմն գրզոյի հայրը 1994 թվականին ընդամենը 5500 թե 5655 ԱՄՆ դոլարով սեփականաշնորում է Աբովյան Արամ փողոցների խաչմերուկի հայտնի պատմամշակութային շենքը։ Այս սեփականաշնորումը տեղի է ունենում այն պայմանով, որ այս շենքը պետք է լինի հայ մշակութային գործիչների ակումբ և հայ նկարիչների նկարների վաճարքի սրահ։ Ուրեմն վերանորոգում են շենքը, որից հետո գրզոյի հայրը սկսում է ծառայեցնել այս շենքը սեփական բիզնեսների համար։ Առ այսօր, ինչպես ձեզ հայտնի է, այս շենքը ծառայում է հիմա արդեն գրզոյի բիզնեսներին։ Իսկ ով էր կանգնած այս սեփականաշնորման ետևում, այստեղ շատ հետաքրքիր է։ Ուրեմն այդ թուղթը ստորագրել էր այն ժամանակ Երևանի քաղաքային խորհրդի գործկոմի նախագահ, հետագայում գրզոյի բանկի ուրեմն խորհրդի անդամ, նոր Հայաստանում, այս դեմոկրատիկ Հայաստանում, հա, արդար Հայաստանում արդեն բարձրագույն տեխնոլոգիական արդյունաբերության նախարար, իսկ այսօր արդեն Հայաստանի Հանրապետության նախագահ Վաղա Խաչատուրյանը։ Պատկերացնում եք իրավիճակ, երբ այսինքն նոր Հայաստանում ամենահին օլիգարխի դրածոն հանդիսանում է երկրի նախագահ։ Չէ, այնպես չէ, որ նախորդ նախագահը բոլորիս աչքի լույսն էր, հա, բայց դեն գոնե ինչ-որ միջազգային ճանաչում ունեցող գիտնական մարդ էր, ընդհանուր առմամբ անվնաս էր ինքը, էլի, սաղորը մարոժնի էր ուտում, երեխեքյան վար բուրգերներ էր պատրաստում, մեկ-մեկ էլ մամուլից իմանում էր երկրում ինչ է կատարվում, բայց ամեն դեպքում չէր հանդիսանում որևէ օլիգարխի դրածո ու մեր քաղաքի պատմամշակութային արժեքները իր տիրոջը չէր նվիրում։ Գրզոնի դեպ նույն ճանապարով, ինչպես գիտեք, սեփականաշնորել է Ռոսիա կինոթատրոնը և տասնյակ, եթե ոչ հարյուրավոր Երևան քաղաքին պատկանող պատմամշակութային և այլ անշարժ գույք։ Լավ, ասում են 30 տարի թալանել են բանակը։ Ուրեմն քաղաքացիական պայմանագիր կուսակցության մեկ այլ պատգամավոր Նիկոլ Փաշինյանի մտերիմ Գուրգեն Մելքոնյանը 8 տարի հանդիսացել է զինված ուժերի թիկունքի պետ։ Իր սեփականությունը այսօր ներառում է տասնյակ տներ, հյուրանոցներ, գործարաններ, ջերմոցներ Հայաստանում և Ռուսաստանում։ Հիմա ով է թալանել բանակարը։ Դուք եք թալանից խոսում։ Կամ բանը, չէ, ասում են, թոշակառուներին են թալանել։ Ուրեմն ԿՊ մեկ այլ պատգամավոր, տխրահարճակ Շիշ բռնողի հայրը, 90-ականներին կենսաթոշակայինի պետն էր։ Հիմա ով է թոշակառուներին թալանել, տղեր։ Ասում են, ընդերքը թալանեցին։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության մեկ այլ պատգամավոր Ծովինար Վարդանյանի հերը 90-ականներում բնապահպանության նախարար էր։ Գիտեք, իմ մոտ տպավորությունն է, որ սրանք երբ ասում են, որ 30 տարի թալանել են երկիրը, իրենք իրականում պատմում են իրենց ընտանիքի, իրենց ծնողների պատմությունը։ Մի հատ էլ պատգամավոր գա էլի ԿՊ-ից, սա իրանք են էլի։
Ուրեմն բան, քոչերեն Անդոն է խոսում Փարանի մասին, ժողովուրդ ջան, պատկերացնու՞մ եք։ Ուրեմն մարդ, որը 90-ականներին նախագահի հատուկ լիազորված ներկայացուցիչն էր Շիրակում եւ պատասխանատու էր քաղաքի վերականգնման համար։ Թե գյումրեցիները ու թե առհասարակ հասարակությունը շատ լավ գիտի, թե այդ տարիներին ինչ եղավ 100 տոննաների շինանյութի եւ Գերմանիայից եւ Ճապոնիայից որպես օգնություն ուղարկված թանկարժեք տեխնիկայի հետ։ Բայց դուք եք խոսում քաղաքի ծառա, դուք երեսպաշտությունը պետք է ինչ-որ սահմաններ չունենա։ Այսօր ֆոկուսա Ժորժա, իրականում այն ամենահին թալանչիները թաքնվել են Նիկոլ Փաշինյանի թրաշի մեջ ու եկել մեզ պատմում են ինչ-որ թալանի մասին։ Իդեպ հետս այս անգամ բերել եմ այս կրակ մարիչը։ Գիտեք, ինձ թվում է սա այդ 30 տարվա ու այս սրանց երեսպաշտության ամենալավ սիմվոլն է։ Պատմեմ ինչի։ Ուրեմն 90-ականներում մի փոքր ավակ սերունդը կհաստատի, մի օրենք է դուրս գալիս, Վանո Սիրադեղյան այդ ժամանակ ուրեմն ներքին գործերի նախարար էր, մի օրենք է դուրս գալիս, որ բոլոր մեքենաներում պարտադիր պետք է լինեն ահա այսպիսի կրակմարիչներ, բոլորին սկսում են կանգնեցնել, ստուգել, տուգանել, եւ այս ամենը արվում էր մեկ պարզ նպատակով, որպիսի 100 հազարավոր վարորդների ուղարկեն գնելու եւ հարստացնելու մեկ մարդու, ով ներկրում էր այս կրակմարիչները։ Իսկ ով էր այդ մարդը? Վանո Սիրադեղյանի բաջանախ, քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավոր Խաչատուր Սուքյասյանը, նույն ինքը գրզոն։ Հասկանում եք, սրանց թալանի մեթոդները, ժողովուրդ ջան, չեն փոխվել, փոխվել են միայն ծավալները։ Այն ժամանակ այս փոքր բալոններն են, բալոններն էին, հիմա անցել են արդեն մեծ բալոնների։ Ինչպես գիտեք, օգոստոսի 1-ից գործում է օրենք, որով ուրեմն բոլոր գազով շահագործվող ավտոմեքենաները պետք է ինչ-որ հատուկ ստուգումներ, լիցենզավորում անցնեն մասնավոր հատուկ ընկերություններում, որոնք վստահաբար ապագայում կպարզվի, որ կամ Անդոնինն են, կամ Շիշ բռնողինը, կամ Գրզոինը, կամ Ալենի աղբորը, կամ Աներձակ հրաչիկինը։ Հեսա սրանց իրական պատկերը։ Ու ցավը նրանում է, որ սրանք թալանել են ոչ միայն մեր երկիրը, այլ թալանել են մեր կյանքը, թալանել են մեր սերունդը, ու սեփական կարգախոսով հանդերձ թալանել են մեր ապագան։ Շնորհակալություն։